Տիկին Վերան է, ընկերուհուս մայրիկը, հյուր է եկել Հայաստանից։ Տիկին Վերային ցույց չեմ տալիս, խուսափում է իմ կամերայից։ Թերևս բոլորն են այդպես սկզբում, բայց հետո կամաց-կամաց սովորում են իմ հեռախոսի ներկայությանը։ Միասին եղինջ ենք հավաքում։ Իմ խելքին մարդ եմ գտել։ Եվս մեկ բնության սիրահար եւ իմ ընկերուհին այստեղ եղած ժամանակ։ Ես լավ եմ զգում ինձ բնության հետ շփումից։ Տեսեք մի հատ այստեղ բուկետ ունեն։ Գեղեցիկ։ Էս էլ չքնավ, անկրկնելի։ Անտես ճիշտ է հոչ ունի, բայց հրաշք, բնությունը հրաշք է։ Մենք այստեղ եղինջ ենք հավաքում, Կարինեն ռոմանտիկայով է զբաղված։ Էդ ինչ սիրուն բաներ ես անում այդտեղ։ Ինչ սիրուն է։ Վաու։ Շատ սիրուն է։ Ահա։ Բա։ Դու ես քեզ վերցնեմ օպերատոր ինձ աշկից։ Իրար հետ կաշխատենք։ Օ, էս ինչ սիրուն կադր է։ Սիրուն ծաղիկներ եմ հավաքել։ Եղինջը հավաքեցինք, վերջացրեցինք, բայց դες բնության սիրուն կադրերը հոբած չենք թողնելու։ Մի քիչ էլ ֆոտոսեսիա անենք, նոր վերադառնանք։ Բայց ոտդ մի հատ մի քիչ քաշի առաջ։ Հա չհելնի ոտդ։ Թողնի, հա։ Որ հելնա հետ եմ տանում, է։ Շատ չէ, շատ հետ է։ Չէ։ Չէ, բայց վիդեոդ գնում է։ Մինչ մենք այստեղ մեզանից գոհ նկարվում էինք, ծաղիկներ էինք հավաքել, եղինջ ենք քաղել, գիլասի ծառ ենք գտել ու շատ ուրախացել, որ վերջապես այգու մի մրգատու ծառ ենք գտել, բանից պարզվում է, որ մենք այս ամենին իրավունք չունենք ձեռք տալու։ Եվրոպական օրենքը նախատեսում է 200 եվրո տուգանք, եթե կպնես բնությանը։ Իհարկե ոչ այս անգամ, մեկ ուրիշ անգամ ենք իմացել, բայց ամեն դեպքում այդպես է, մեզ բացատրեցին, որ ծառի մրգերը ծիտիկների համար են, այլ ոչ թե մեզ համար։ Եթե միրգը ընկած է գետնին, դուք կարող եք վերցնել եւ ուտել, բայց եթե ծառի վրա է, իրավունք չունեք ձեռք տալու։ Պատկերացնում եք բնության ստեղծած, Աստծո ստեղծած, բայց մենք իրավունք չունենք ձեռք տալու։ Ես իհարկե համաձայն եմ նրանց հետ, թող դա վերաբերվի նրանց, ովքեր փչացնում են բնությունը, կոտրում են ճյուղը, բայց ոչ այն մարդկանց, ովքեր բնությունից օգտվում են, սնվում են իրենց առողջության համար, մի խոսքով մասամբ եմ համաձայն այդ օրենքի հետ։ Արի Կարին ջան, արի այսօրվա իմ բերքը հավաքը ցույց տամ։ Հələ տես ինչքան բան։ Այստեղ լապուխ եմ լիքը հավաք։ Այդքան էլ լիքը չի, բայց ինչ պատահեց, հավաքեցի։ Այստեղ ես հավաքել եմ լիքը բան, եղինջ, լապուխ էլ կա ու մեկ էլ բան կա։ Ադուվանչիկի արմատներ մի քիչ։ Իմիջայլոց այս սրանք էլ են, նոր եմ հայտնաբերել, իմացել, որ այս սրանք էլ են ուտում։ Դու գիտեի՞ք Կարինե։ Այս բաները ուտում են, այս որ մեջը կաթ կա։ Նենց որ այս մի բանը չէի կերել։ Այս էլ պետք է հիմա փորձել եմ արդեն։ Շատ համով էր։ Մի խոսքով այսօրվա մեր բերքը հավաքը, հույսով եմ ձեզ մեր հետ հետաքրքիր է, էլի ենք գնալու, լիքը գնալու ենք ու լիքը խոտ ենք հավաքելու։ Ձեռքերս չնայեք, եղտոտ են, պետք է մեզ, աղջիկներ ջան, մեզ լիքը երկաթա պետք։ Всё, վերջ, կապի վերջ։ Արկան Net hamdesiz. Net galeriya hamdesiz. İşte bunu dinliyor. Փախնում ա որ չնկարեմ։ Եվս մեկ հավես օր անցկացրեցինք Ժետի այգում, իդեպ Բրյուսելում ապրողների համար, ասեմ, որ սա Ժետի գեղեցիկ այգին է, ունի նաև խաղալու տեղ փոքրիկների համար, մեր երեխեքի սիրելի այգին է ու մենք հաճախ ենք այստեղ լինում։ Մի խոսքով մենք գնացինք, արդեն երեկո է, ժամանակը շատ լավ անցկացրեցինք ու արդեն վերադառնում ենք։ Հիմա ասենց լցրել եմ ամանների մեջ ու ծածկում եմ խոնավ շորով, որ մեջից ինչքան մլակ կա, կգան կկպնեն այդ շորին, այտենց դուրս կգան։ Ճիշտ է հələ մի քանի ջուր էլ կլվանամ, բայց հենց լավ են դուրս գալիս, քան ջրի հետ։ Հետո լավ կլվանամ, սոդայա ջրի մեջ մի փոքր թռչոց կդնեմ մի 10 րոպե, հետո կհանեմ թեթև
Կխաշեմ մի 5 րոպե ջրի մեջ, շատ չէ, ու արդեն կուղարկեմ սարցախցիկ։ Այս սրանք հեսա հենց հիմա աղցան կդառնան, իսկ լապուխը արդեն կլվանամ, էլի սոդայա ջրի մեջ կթողնեմ ու հետո բան կանեմ։ Կաղամ, սառույցներ կսարքեմ, անցյալ տարի սարքել եմ 2 մեծ տոպրակ, ուղղակի ձեզ չհասցրեցի նկարահանեմ ու ցույց տամ, այս տարի ցույց կտամ։ Խատուտիկն էս անգամ փորձեցի արմատներով հանել, շատ դժվար է միջայլոց արմատով հանելը, փափուկ է, արագ կոտրվում է, այնց կարճ արմատներ է դուրս գալիս, ասում են ավելի օգտակար է։ Հիմա սա էլի մի հատ կդնեմ սոդայի մեջ։ Իսկ սրանք սիրելիներս հենց հիմա այսենց թարմ ուտելու եմ, շատ օգտակար է, պոչեր նախատոտիկի, որտեվ դրանք իմաստ չունի, էլի, կամ կլցնեմ էլի աղցանի մեջ, կամ սենց կուտեմ։ Սրանցից շատ չհավաքեցի, որովհետև տերևները չի լինում, էլի, երկար պահել։ Սա լավը չի սպասի քանեմ։ Դրա համար ոնց որ մի աղցանի եմ, էլի, հավաքել։ Ամեն դուրս գալուց, որ աչքովս ընկնում է, հետս բերում եմ։ Երկաթի հզոր աղբյուր է, երեխեք, օգտագործեք։ Լիքը կա դրսերում։ Չհաշված ես գիտեմ, որ մեծ մասը սեփական տներում, գյուղերում եք ապրում, հայատներ ունեք։ Ձեր հայատներից քաղեք կերեք, երեխեք, բուժիչ, օգտակար, ռակի դեմ ապայքարում։ Ամեն ինչին օգտակար է, ամեն ինչին։ Լվացել եմ արդեն։ Այսինքն ուտում եք։ Դառնություն ունի, բայց շատ համովամ։ Ժողովուրդ, բնությունը մեզ ամեն ինչ տվել է առողջ լինելու համար։ Միայն մենք պետք է օգտվենք այդ բնությունից, որը որ չենք անում, ալարում ենք, չգիտեմ, ես բնության մարդ եմ, ես սիրում եմ բնությունը, ոչ ալարում եմ, հնարավորինս էլ օգտվում եմ։ Հետևորդներիցս մեկը գրել էր, բա ես ինչ եմ։ Իմ այգում լիքը դրանից կա քախան եմ անում, թափում եմ, այո, սիրելիս, այո, օգտվի։ Այդ մի հատ մեծ շանս է, որ դու ունես առողջ լինելու համար։ Դուք չգիտեք այս խատուտիկը ինչ հրաշքներ է գործում։ Ուղղակի մենք կամ չենք օգտագործում, կամ ալարում ենք, այգի որ գնում ենք, եղինջ որ տեսնում եմ, հնարավոր չի չքաղեմ ու հետս չբերեմ տուն։ Ինչի ենք մենք դեղերն ավելի շատ սիրում, քան թե բույսերը։ Բոլոր բույսերի մեջ օգտակար հատկություններ կա, ուղղակի ժամանակ է պետք տրամադրել, ուսումնասիրել։ Ձեզանից ինչ է գնում, մի քանի հատ քաղեք ճանապարհին, տեսակ, լվացեք։ Առանց լվալել կլինի, բնությունն է, մեզ տվել է։ Այստեղ չնայած մի քիչ շները շատ են։ Դրա համար եմ ես պարտադիր սոդայա ջուր անում։ Բայց ամեն դեպքում երեք ջուր էլ կար մոտս, քաղեցի տեղում, լվացի և համով կերա։ Տեսեք ինչ սիրուն են ծաղիկներս մեծացել, հլին սիրունացել են, փարթամացել են։ Ասել սրանք։ Միայն ստեղի սպիտակը փչացավ, մնացածը բոլորը, դե սպիտակը են գլխից երևում էր, որ կարող է չծաղկի, ասել ես մյուսը։ Շատ եմ սիրում։ Ծաղիկներս էլ մի հատ դնեմ ծաղկաման, չթառամեն, սիրուն։ Հրաշք։ Վերջին անգամ չեմ հիշում, թե երբ եմ դաշտից ծաղիկ տուն բերել։ Երևի փոքր ժամանակ։ Հաճելի հուշեր արթնացրեց։ Կարինեի մաման այսենց սիրուն հետաքրքիր տերևներ ա գտել ու իմ համար բերեց, որ ծաղկե փունջս ավելի գեղեցկացնի։ Սիրուն ա, չէ։ Տիկին Վերան արդեն վերադարձել է Հայաստան, հավանաբար կդիտի այս տեսանյութը ու ես առիթից կօգտվեմ ու կասեմ, որ Տիկին Վերա ջան, ես քեզ շատ սիրեցի, ողջունում եմ ու միշտ սիրով սպասում ենք քեզ հյուր։ Սիրուն եղավ, չէ։ Ահա, սիրելիներս, ես էլ այսօրվա իմ նախաճաշը, եղինջով, գուդապանրով, լոլիկով ձված է, սրանից է լավ նախաճաշ, լավագույն օրը, լավագույն տրամադրությունը, ամեն ինչը ապահոված է, վсё։ Ճիշտ չեմ ասում, ով է ինձ հետ համաձայն, իդեպ, եթե երկաթ պարունակող որևէ բան եք ուտում, շատ պարտադիր է վիտամին C-ի առկայությունը, շատ լավ տարբերակ է նարինջի հյութը կամ լիմոնի հյութը, ցանկացած տեսակի թթվաշ բան, վարունգ, թթու վարունգ, թթվի ջուր, անգամ կարող եք խմել ուտելուց հետո, որպեսզի այն հեշտ ներծծվի օրգանիզմում։ Այստեղ արդեն սոդա եմ լցնում, որից հետո կլվանամ։
Հետո կհարեմ ու կլցնեմ սառցամանները։ Ու ահա թե արդյունքում ինչ ստացվեց սիրելիներս, այսպիսի փոքր չափաբաժիններով պատրաստել եմ, սառեցրել եմ, մի փոքր մեծոտները ապուրի համար եմ թողնում, իսկ այս փոքրերը առավոտյան ձվածեղ պատրաստելու համար, իդեպ ես ձվածեղ նոր եմ սկսել ուտել սրանով ու շատ դուրս գալիս է, միշտ սուպն եմ պատրաստել, չգիտես ինչու, բայց ձվածեղն էլ շատ համով է։ Սա լապուխն է, այսպիսի սառցե հատիկներ արեցի ու ամեն առավոտ 1 կամ 2 հատ կարող եք սկսել 1-ից, կպել է իրար։ Տենց հալեցնում եք բաժակի մեջ ու առավոտյան սոված փորին խմում եք։ Կարող եք պրոֆիլակտիկ անել, կարող եք եթե խնդիրներ ունեք առողջական, դրանց համար անեք, ամեն ինչի համար է լավ, ամեն ինչի լապուխը։ Ու կամաց արդեն շատացնեն, մի որոշ ժամանակ 1 հատով օգտագործեք, հետո 2, հետո 3, որովհետև ընտելանալ է, պետք իրան շատ դառը համ ունի, բայց կարծում եմ կարող եք անել, եթե ուզում եք ձեր առողջությունը բարելավի։ Անցյալ տարի ավելի շատ էի հավաքել, այսինքն 3 տոպրակ պատրաստել եմ ու մի քանի ամիս ես խմել եմ այդ լապուխը։ Այս տարի հələ որ այդքանն եմ պատրաստել։ Անեմ դնեմ սառնարան, որ չհալվի ու մենք շարունակենք։ Սիրելիներս, ողջույն։ Այսօր Ժակուլիկիս հետ գնում ենք խանութ։ Շաղլոտից գրանցել եմ, ակսիոն։ Բոլորդ գիտեք, որ Շաղլոտը շատ ընտիր նկարում է։ Գրանցել եմ օնլայն նկարչական խմբի, Instagram-ով եմ գտել այդ խումբը ու գրանցել եմ, որ մի քիչ ավելի հմտանա, դե ինքնուրույն է, ինքնուրույն է նկարում իր նկարները, բայց ուզում եմ, որ մի քիչ ավելի պրոֆեսիոնալ հիմք ունենա, դրա համար գրանցել եմ, հիմա մեզ ուղարկել են ցուցակը, ինչ նկարչական պարագաներ է պետք, Ժակլինիս հետ գնում ենք ընտրելու, այգու մեջով ենք անցնում, Ժակլինը միշտ իրան չի կորցնում, դե հաջող քեզ, բա ոնց, հələ ինձ սիրուն ծառ է երեխեք, նոր հոտ քաշեցի, հոտ չունի, ոնց որ փոքրիկ վարդեր լինեն, լավներ, եկեք սկսենք կտավներից, մեզնից ուզելա 20-25-ի վրա, ինչքան փոքր ասեց այնքան լավ, այստեղ կան, սրանք տարբեր չափսերի են, սա մեզ պետք չի, սրանք մեծ են, սրանք բարակ են, իրանց ռամկաները չունեն, տեսեք, սրանց վրա ռամկաներ կա, դա էլ պետք չի, տեսնենք, մեր ուզած չափը, 3 նկար ենք նկարելու կուրսի ընթացքում, 3 հատ պետք է, 3 կամ 4, որտեղ կարող է և սխալներ էլ անի, թող նա ասյակի 4 հատ լինի, որ հանկարծ սխալվի հնարավորություն ունենա նորից սկսելու։ Ակրիլ գույներ է ասել, ինչքան շատ, այնքան լավ, սրանք ոնց որ յուղաներ կեն, չէ, սրանք էլ են ակրիլ, կարա սենց լինի, աշխարհի սաղ գույները կա մեջը, կարա այսենց առանձին լինի, բայց սրանք շատ են, ինձ թվում է սկզբի համար չարժե, որ հետո սրանց գույները այդքան շատ չեն, բայց ինձ թվում է սովորելու համար տենց սեթ ընտրենք, որի մեջ ամեն գույնը կա, երևի սրանք, սելա, լիքը գույներ կան մեջը, այստեղ սենց էլ կա, սրանք էլ են, ահագին շատ, ինքան տեսականի կա, հիմա չեմ արդեն կողմնորոշում, թե որը գնենք, սա ուրիշ տեղից է եկել, ստեղ ժակջան, ընդեղ, հեսա սենց էլ կա, պաստելնի գույներով, այ սրանք էլ են լավը, երևի սա վերցնենք, սա վերցնենք, բայց էլի վերցնենք, ուրիշ էլ վերցնենք, ստեղ էլի այսենց էլ կա, ամանով իրա, սրա առավելությունն էլ էդ էր, բայց ինձ նրա գույներ մի տեսակ ոնց որ ավելի դուր եկան, թե չգիտեմ, հեսա հələ համեմատեմ, ու մեծ էր նրա ձուբիկները ավելի, այս էլ սենց, սրանք 6 եվրո են, սրանք 7 են, սրանք էլ 4 են, սրանք էլ մուգ գույներն են, մի հատ էլ երևի սրանից վերցնենք, ոնց է չնի մուգ գույներ էլ պետք կգա էլի, իսկ ընդեղ ոչ մուգ գույներ կան, ոչ էլ ինչ կա, այս պահին այդ գույները այս սրանից հա ուզել, գրունտ են ասում, մի հատ է սրանից սպիտակ, տեսեք
մտածում եի կարող չգտնեմ իր ուզածները, բայց ամբողջը գտա։ Ինչ լավ խանութ է, ակցիոն է, ամեն ինչը կա։ Էլ ինչ, հա, այս լաքից է պետք, բայց այս շատ քիչ է։ Սրանց կարծեմ մի հատ էլ տանը ունեմ։ Այս էլ սա։ Սրանից տանը ունենք։ Չեմ առնի, պետք չի։ Հա, այստեղ էլի կա, սենց էլ կա։ Գինը 4.79։ Բայց չէ, ինձ թվում է իմ ընտրածները ամենալավն էին։ Տեսնենք ուզում է նկարի, չի ուզում։ Այստեղ ինչ-որ սենց հետաքրքիր վրձիների կոմպլեկտ կա, այսա գնանք մյուս կողմում էլ վրձիներ կան, տեսնենք ինչ ենք առնում։ Տարբեր առնենք, երևի այս կանաչներն էլ են լավը։ Ասել է ինչքան շատ, այնքան լավ վրձիները տարբեր չափսերի ու ձևերի։ Երևի սա կվերցենք մի հատ, սիրուն է։ Դա մեջ այս բանն էլ կա, որը պետք է գալու։ Այստեղ էլ սենց կա։ Այդ շատ մեծ են սրանք, չէ, էստի շատ մեծ է։ Ուզում եմ երկուսից էլ վերցնել, բայց չէ։ Էս է իր ձեռքին հարմար։ Այս մեկից հաստատ, այն մեկը հարցրել եմ ուսուցչին, տեսնենք ինչ ասում, բայց շատ մեծ աչքիս երևում։ Էդ ինչ ես բերել քեզ։ Մենք էլ սա մեզ մնաց մի բան, որ չկարողացանք գնել։ Սիրելիներս, ուզում եմ մի երկու բառով ասել, թե ինչպես եմ գրանցել երեխուն այդ խմբակին։ Միգուցե ձեր մեջ նույնպես կան մարդիկ, որ կցանկանան իրենց բալիկներին գրանցել։ Ինստագրամով տեսանյութ եմ տեսնում, որտեղ այս նկարիչը հայտարարություն է տեղադրում ու ասում է, որ խմբակ է բացում նկարչության ու նախնական վաճառքի ժամանակ հնարավոր կլինի կուրսը գնել ընդամենը 15,000 դրամով։ Դե դա կլիներ մաքսիմալ հիմարություն 15,000 դրամով այդ կուրսը բաց թողնել։ Ես արագ գրանցեցի Շաղլոտին, անգամ չհարցրեցի ուզումա թե չէ։ Իսկ եթե նախավաճառքի ժամանակ չէիր ամրագրում, կուրսը էլի ոչ թանկարժեր 25,000 դրամ, դա նույնպես իմ կարծիքով մեծ գումար չի արվեստի տիրապետելու համար։ Այնպես որ սիրելիներս, եթե դուք եք կուզեք ձեր երեխեքին գրանցեք, սիրով կթողնեմ այդ նկարչի էջը մեկնաբանությունների բաժնում, կամրացնեմ պատին, եթե պետքա կարող եք դիմել։ Այսօր մեր առաջի դասն է լինելու նկարչության։ Մաշալոտը պարագաներն է տեղավորում։ Տեղավորենք, որ արդեն սկսենք։ Ինձ էլ է հետաքրքիր ոնց է անցնելու մեր առաջի դասը։ Ստեղ դիրտեղ նկարողների համար երբեք վրձիները շատ չեն լինում։ Բացենք համեր նայենք, ճիշտ է խանութում տեսանք, բայց մի հատ էլ սենց տեսնենք ինչ։ Լավն է։ Ես էլ օրգանայզեր եմ գնել, որ այս գելերը բացի լցնի մեջ է ու օգտագործելուց հեշտ լինի։ Այս վերևի դարակները շատ փոքր են։ Սա էլ կարա իր թելերը պահի, որովհետև թևնոցներ է գործում։ Հետո ցույց կտամ իր գործած թևնոցներից նաև։ Այս նյուդերը կարաս մի տեղ լցնես, այն էլ մի տեղ, եթե իհարկե տեղավորվի են։ Սիրուն են։ Ես էլ է սիրուն գույներ, իհարկե նյութ գույներ մեզանից չեն ուզել, բայց այնքան սիրուն էին գնեցի, հելը տեսնենք։ Սումա կօգտագործվի էլի։ Շատ սիրուն է։ Պետք կգա էլի ոնց չլինի։ Նկարներ կլինի, այդ գույներով կնկարես։ Վայ։ Դեղենները կան։ Սիրուն են։ Սիրուն նկարներ անես։ Ասել կտավը։ Վերջ, դու պատրաստ ես առաջին դասին։ Դե գնա, սկսի։ Եսա ձեզ ցույց կտամ ինչ նկար պետք է ստանա, գելերով, իր համար դժվար կլինի նկարել։ Դե առաջի անգամ է նկարելու, մեծ ակնկալիքներ չունենք, բայց հուսով ենք կստացվի։ Ընկերներ չեմ բարդ ձեզ, հուսով եմ լավ եք, որ մեր առաջին դասը սկսելու ենք։ Նկարելու ենք, այս կամերային ցույց տամ այս նկարը։ Որովհետև իր մեջ կա որելու համար լիքը տարբեր ինֆորմացիա։ Նկարում քարից բար, կա միրգ, հա, որ ունենա։
Դե լավ, մենք թողենք Շաղլոտը իր դասնանի, չխանգարենք, հետո ընթացքում կգանք ու կտեսնենք ոնց է ստացվել։ Մեր էսկիզն արդեն պատրաստ է, ապրին բանեն, շատ սիրուն է նկարել։ Ապրես մամ։ Հիմա տեսնենք արդեն վերջնական գույներով գնայինք։ Մեր նկարի մեջ ունենք ինչ։ Մենք առաջի դասը վերջացրել ենք ու մեր առաջին նկարը արդեն պատրաստ է։ Ուզում եմ ձեզ ցույց տամ։ 4 ենք ստացել այս դասից, առաջին դասից 4 ենք ստացել։ Կարծում եմ լավ գնահատական է առաջին անգամվա նկարելու համար, սիրելիներս։